Պարոն Մանուկյան, ուզում եմ Պարոն Մանուկյան։ Պարոն Մանուկյան, ինչ եք անում, թա բան անում, տեղից բղավում, թարգ եք էլի։ Չէ, բայց եթե այտենց սենց բան է։ Շատ գերազանց ճշմա, ես չեմ վիճում, բովանդակության մասին չեմ խոսում, պետք չի տեղից բղավել։ Իմաստը որնա, երեխաները հիմա նստած վերևը նայեն, սովորեն, որ երբ որ դասատուն կամ դասը անցանում, կարելիա տեղից բղավել։ Ձեզնից առանց այդ դժվար է բան սովորել, լավ, թողեք երեխաները գոնե այդ մի վատ բանը չսովորեն։